Վրաստանի արդարադատության նախարար Պատա Սալիան Վրաստանի կրթության, գիտության և երիտասարդության նախարար Ալեքսանդր Ծուլաձեի հետ համատեղ Քվարելիում արդարադատության ուսումնական կենտրոնում բացել է թեմատիկ ճամբար, որը ստեղծվել էր ոչ ֆորմալ կրթության և երիտասարդական գործունեության սկզբունքները հաշվի առնելով։ Նախարարները ելույթ ունեցան երիտասարդների առջև, որից հետո ճամբարի մասնակիցները հնարավորություն ունեցան հարցեր տալ իրենց հետաքրքրող հարցերի վերաբերյալ։ Հարկ է նշել, որ արդարադատության ուսումնական կենտրոնը ճամբարի շրջանակներում կհյուրընկալի մինչև 500 երիտասարդի։ Երիտասարդները կմասնակցեն բազմազան մշակութային, ժամանցային և ճանաչողական միջոցառումների, որոնք կնպաստեն նրանց անձնական և սոցիալական հմտությունների զարգացմանը։ Մինչդեռ արդարադատության ուսումնական կենտրոնի բարձրակարգ որակավորում ունեցող մարզիչները կապահովեն, որ ճամբարի մասնակիցների կարողություններն ու գիտելիքները խորանան տարբեր ոլորտներում։ Արդարադատության ուսումնական կենտրոնը կշարունակի աջակցել նմանատիպ մեծածավալ երիտասարդական միջոցառումներին նաև ապագայում։